Ֆրանսիայի Սենատի կողմից հայոց ցեղասպանության ժխտումը դատապարտող օրինագիծը ընդունվեց Երևանի ժամանակով կեսգիշերն անց։ Իսկ վաղ առավոտյան արդեն մեկը մյուսի ետևից հաջորդեցին տեղեկությունները, թե այս կամ այն մամուլի ակումբում ասուլիս են հրավիրում վերլուծաբաններ, հանրապետական պատգամավորներ։ Նրանց խոսքը շատ ավելի առնչվեց ֆուտբոլային դիվանագիտությանը, քան թե բումբանաձևի, որի իրական տեքստը քչերն էին կարդացել։ Ու սկսվեց այդ վերլուծությունների զանգվածային տարածումը միջոցների ճնշող մեծամասնությամբ։ Հետո դրան ավելացան մի քանի իշխանական գրասենյակներում գրված և գրեթե կրկնօրինակված տեքստերի հիման վրա պատրաստված հեռուստառեպորտաժներն ու թղթակցությունները։ Այդ ամենի բովանդակությունը կարելի է իմի բերել մեկ պարբերության մեջ, թե զուր էին անհանգստանում հայ-թուրքական արձանագրությունների դեմ եղողները, դրանք չեն խանգարում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացին։ Որոշների մտքի վառ երևակայությամբ անգամ օգնեցին։ Վերջակետ այդ ամենում դրեց արդեն արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը մի շարք վերատվամիջոցների տված հարցազրույցում։ Հիմա հերթականությամբ, որ արձանագրությունների մասին է խոսքը, այն, որոնք սառեցված են և չեն վավերացվել հայկական և թուրքական խորհրդարաններում, չվավերացված արձանագրությունները ինչպես կարող էին խանգարել, դրանք ինչպես ժամանակին պնդում էին այդ փաստաթղթերի և ընդհանրապես ֆուտբոլային դիվանագիտության դեմ հանդես եկողները կարող էին խանգարել, եթե իրոք վավերացվեին, այդ դեպքում իրոք դրանք մահացու կարող էին լինել ճանաչման գործընթացի համար, եթե արտգործնախարարը և նրա զինակիցները չեն հիշում դեպքերը, ուրեմն արժե հիշեցնել այն օրերին, երբ արձանագրությունները նոր էին ստորագրված ու ընթացքի մեջ էր ֆուտբոլային դիվանագիտությունը, եղան բազում դեպքեր, երբ պետական գործիչներ և դիվանագետներ դեմ էին կանգնում հայոց ցեղասպանության ճանաչման որևէ օրինագծի, հղում անելով հենց արձանագրությունները։ Արժե հիշողությունը թարմացնել։ Եվ այսպես, 2010 թվական մարտի 11, Մյունխեն, Կարլ Բիլդ, արտգործնախարար, նա ասել է, Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ ներկայում ընթացող գործընթացում մասնավորաբար 15 թվականի դեպքերն ուսումնասիրելու համար հանձնաժողովի ստեղծմանը Ռիստագի որոշումը դերական ներդրում չի ունենա։ 2010 թվական մարտի 4, Կոստարիկա, Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլարի Քլինտոն, արձանագրություններում կողմերի միջև պայմանավորվածություն կա անցյալում տեղի ունեցած իրադարձություններն ուսումնասիրելու համար պատմաբանների հանձնաժողով ստեղծել։ Կարծում եմ, այլ երկրները չէ, որ կարող են քննարկել, ինչպես պետք է երկու երկրները լուծեն իրենց միջև առկա խնդիրները, այն համատեքստում, որ Միացյալ Նահանգների կողմից ձեռնարկվող քայլերը կարող են խաթարել գործընթացը։ 2010 թվական փետրվարի 3, նույն Միացյալ Նահանգների Թուրքիայում դեսպան Ջեյմս Ջեֆրիի հարցազրույցը Սաբահ թերթին, ընդ որում տեղադրված Ամերիկայի Միացյալ Նահանգների Անկարայի դեսպանատան կայքեջում։ Որոշումն ուսումնասիրում են իրավաբանները։ Արձանագրության հստակ ասված է, որ սահմանները երկող պետք է ճանաչվեն Կարսի և մյուս պայմանագրերի համաձայն։ Արձանագրությունը որևէ կերպ չի անդրադառնում ցեղասպանության հարցին, այնտեղ միայն նշվում է պատմաբանների հանձնաժողովի մասին, որը կարող է ստեղծվել 15 թվականի դեպքում ուսումնասիրելու համար։ Թուրքերն արձանագրությունները ստորագրած չէին լինի, եթե այն սահմանների փոփոխություն ենթադրեն։ Սրանք բոլոր արձանագրությունների հետ միահյուսված քայլերը, քայլերը կատարվում են այդ թվում և հանձնաժողովի ստեղծման ուղղությամբ, նրանք կապված են միմյանց։ 2010 թվական հունվարի 19-ը Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Դեյվիդ Միլիբենդ, պատմական իրադարձությունների պատշաճ ուսումնասիրություն պետք է լինի երկուստեք փողվստահության պայմաններում։ Սրանք միայն մի քանի արտահայտություններ էին, այն, որ արձանագրությունները հայոց ցեղասպանության ճանաչման դեմ արշավում դարձել էին Թուրքիայի ձեռքում գործիք, անուղղակի փաստում է անգամ այսօր հարցազրույց տված արտգործնախարար Նալբանդյանը։ Այս տարվա հունվարի 26-ին Վիլնյուսում գտնվող արտգործնախարարը հայտարարել է համաձայն պաշտոնական հաղորդագրության մեջբերում, Թուրքիայի ցնչող փաստակները չեն դիմանում որևիցե քննադատության։ Նրանք ասում են, որ ընդունված օրինագիծը կխանգարի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Բայց բոլորը գիտեն, որ եթե ինչ-որ մեկն այսօր խանգարում է կարգավորմանը, ապա դա հենց Թուրքիան է, մեջբերման ավարտը։ Փաստորեն Թուրքիան իրոք օգտագործում է այն էլ մեռած ֆուտբոլային դիվանագիտությունը և չվավերացված արձանագրությունները ցեղասպանության դեմ արշավում։ Իսկ հիմա արդեն հարց, որ կարելի էր ուղղել նախարարին, վերլուծաբաններին և վերլուծաբան դառնալու ցանկություն ունեցող լրագրողներին, որքան ավելի փաստարկ կարող էին ունենալ թուրքերը Սենատում քննարկման դրված փաստաթղթի դեմ եղողները, եթե այսօր
այսօր իրականություն լինեին հայ-թուրքական արձանագրությունները, դրանք վավերացված լինեին ու գործեին, այդ թվում կյանքի էր կոչվելու նույն այդ արձանագրություններով նախատեսվող միջկառավարական ենթանձնաժողովը, որի պարտականությունների մեջ էր մտնում նաև անցյալի հարցերի քննարկումը։ Այդ արձանագրությունները դեռ չկան, իսկ արդեն Հիլարի Քլինթոնը քննադատել է սենատի որոշումը և հայտարարել. Մեջբերումը ուղղակի թարգմանված է Միացյալ Նահանգների պետքարտուղարության պաշտոնական փաստաթղթից, այնպես որ տարընթերցում չի կարող լինել։ Մեջբերում արդարացի կլինի ասել, որ այս հարցը միշտ և ինքս էլ այդպես եմ կարծում, դիտարկվել է ոչ թե որպես քաղաքական, այլ պատմական վեճ։ Կարծում եմ, Միացյալ Նահանգների կառավարության այս դիրքորոշումը ճիշտ է, քանի որքան էլ սարսափելի են այս կամ այն իրադարձությունները, որքան էլ մեծ էմոցիաներ առաջացնեն դրանք մարդկանց մոտ, իշխանությունը պատմական խնդիրներ լուծելու համար օգտագործելը, կարծում եմ, տանում է դեպի մի դուռ, որով ներս մտնելը շատ վտանգավոր կարող է լինել։ Ասել է հայ-թուրքական արձանագրությունների արարողությանը ներկա Տիկին Քլինթոնը ու արժանացել Դավութոգլուի շնորհակալությանը։ Լրատվամիջոցներին հարցազրույց տված նախարարը հպարտանում էր, թե իր գործընկերները ցեղասպանության հարցը պատմական չեն համարում։ Այն հանդիպումների արդյունքում, որոնք ես եմ ունենում տարբեր երկրների, ներառյալ եվրոպական իմ գործընկերների հետ, շատերը չեն կիսում այն կարծիքը, որ պետք է պատմաբաններին փոխանցել այդպիսի հարցերը։ Վերջի այսպիսի հանդիպում ես երեկչեմիսորը ունեցա Լիտվայում արտգործնախարարի հետ, որը հրապարակայնորեն, երբ որ իրեն էլ նույն հարցը մղվեց, ինքը ասեց, որ գիտեք, ներկայի պատմությունը թակում է ներկայի դռները և պետք է դռները բացել և առերեսվել բաց շիտակ ձևով, և առանց դրա դու չես կարող վստահություն, կայունություն, խաղաղություն ունենալ, և սխալ է այն, որ պետք է թողնել այս հարցերը պատմաբաններին։ Քլինթոնի հայտարարությունը, թե դա պատմաբանների հարց է, նա լռության մատներ, ինչպես նաև երբեք էլ հաշիվ չի պահանջի նման խոսքերի հեղինակներից։ Սա էր վտանգը, որ ահազանգում էին արձանագրությունների ստորագրման օրերին նրա ընդդիմացողները։ Չեղածի մասին են խոսում, ուր մնաց եղած լիներ դա, որի դեպ կյանք չունեցավ համաժողովրդական պայքարով։ Գեղամ Մանուկյան, երկրի շաբաթը։